Գույքարկը սեփականության իրավունքով գույքարկի մասին օրենքի 3-րդ հոդվածում նշված անձանց պատկանող հարբող օբյեկտ համարվող գույքի համար օրենքով սահմանված կարգով եւ չափով համապատասխան բյուջեներ վճարվող ուղակի հարկ է, որը կախված չէ հարկ վճարողների տնտեսական գործունեության արդյունքներից։ Գույքարկ վճարող են համարվում Հայաստանի Հանրապետությունում եւ օտարերկրյա պետություններում ստեղծված կազմակերպությունները, միջազգային կազմակերպությունները եւ դրանց կողմից Հայաստանի Հանրապետությունից դուրս ստեղծված կազմակերպությունները, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, օտարերկրյա քաղաքացիները, ինչպես նաև քաղաքացիություն ունեցող այն անձինք, որոնց Հայաստանի Հանրապետության տարածքում պատկանում է օրենքով սահմանված հարկվող օբյեկտ համարվող գույքը, բացառությամբ Հայաստանի Հանրապետության պետական մարմինների, կենտրոնական բանկի, տեղական ինքնակառավարման մարմինների եւ հիմնարկների։ Եթե հարկվող օբյեկտն ընդհանուր համատեղ սեփականության իրավունքով պատկանում է մեկից ավել հարկվճարողների, ապա գույքահարկի գծով օրենքով սահմանված պարտավորությունների համար նրան կրում են համապարտ պատասխանատվություն։ Եթե հարկվող օբյեկտը ընդհանուր բաժնային սեփականության իրավունքով պատկանում է մեկից ավելի հարկվճարողների, ապա գույքահարկի գծով սույն օրենքով սահմանված պարտավորությունների համար նրան կրում են պատասխանատվություն, յուրաքանչյուրը իր բաժնի չափով։